մեկ վայրկյան ավարտենք, եթե սրան ա վերաբերում։ Հա, սրան ա վերաբերում։ Ես զարմանում եմ մեղադրողների առարկության վրա, հարգարժան դատարան։ Այս մարդիկ ՀՄԵԿ-ում, Ազգային ժողովի ամբիոնում, Եվրախորհրդանում այս գործի հետ կապված մեղադրել են մեզ։ Ոչ թե մենք հիմա պահանջում ա մեր հարգարժան Խուդյոնը, որ գան ի օգուտ մեզ բան ասեն, մենք ասում ենք, թող այս մարդիկ գան, վկայություն տան, հիմնավորեն մեզ այդ 25 տարին կալանավորեք։ Ես զարմանում եմ, իրանք արտոնյալ են, այսօր մեղադրյալի եւ կալանավորի կարգավիճակում սրբազան կա, պատգամավոր կա, խի՞ չեք ուզում, որ այս պաշտոնյաները գան, ասել ա ՀՄԵԿ-ում, ասել ա Ազգային ժողովում, թող հիմա գա կանգնի ստեղ ու ասի, որ հա, Աստղիկը եղել ա, Գյուլերն եղել է, էս ինչ եղել է, զարմանում եմ, մեղադրողները խին առարկում, որտեւ էդ ի օգուտ ձեզ ա, ի շահ ձեզ ա, ձեր գործը կթեթևանա, կգան մարդիկ վկայություն կտան, որ մենք մեղավոր ենք, մենք էլ պահանջում ենք, խնդրում ենք, թող գան մարդիկ ՀՄԵԿ-ում գնում կամ Ազգային ժողովում կանգնում, ասում են, այս ահաբեկիչ են, 10 միլիոն հայ ազգի մարդիկ գիտեն մենք ահաբեկիչ ենք։ Հիմա ահաբեկիչ են, թող գան հիմնավորեն, բայց խի պտի չգան, արտոնյալ են, եթե արտոնյալ են, դատախազը, քննչականի պետը եւ վարչապետը արտոնյալ են, պտի ստեղ չգան, ես կարծում եմ տես չի, ես երկրում բոլորն էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք եւ հավասար ենք։ Ես պահանջում եմ, որ պարոն Խուդյանի ներկայացուցիչը իրականացնի, թող գան այս ամբիոնից մեղադրեն մեզ, մենք չենք ասում գան, մենք չենք ասում Դանիելյան Գառնիկ, օրինակն եմ ասում, սենց լիքը մարդիկ կան, որ մեր հետ են եղել, կարան գան հիմնավորեն, որ ստեղ ահաբեկչություն չի եղել, բայց մենք հակառակ կողմին ենք ասում, թող գան ապացուցեն, որ մենք արել ենք, մենք չենք ուզում գան մեզ պաշտպանեն։ Դանիելյան Գառնիկը թող չգա, այդ մի անունը տվել եք, թող չգա, խնդիր չկա, մենք պաշտպանության կարիք չունենք, որտեւ ոչինչ մենք չենք արել։ Ասում ենք, այն ով որ մեզ հանրային դաշտում մեղադրել է, թող գա ստեղ կանգնի այս ամբիոնում, ձեռը դնի, երդում ուտի ու խոսի, տենանք արել ենք, թե չենք արել, մեր պահանջը դա է։ Շնորհակալություն։